apēc čejis pasum, es te sāk, vons asem, ardzagang šūt, vor hasnīk te imere xekin, te mēs boloris, mēr entānikin. Շատ շնորհակալ եմ այն ձեռնարկությանը, այն աղջիկներին, ովքեր մեզ հասան օգնեցին։ Ապրես Լուսինե ջան։ Շատ շնորհակալ եմ, Աստված ձեզ պահապան լինի։ Մերսի։ Նույնն էլ քեզ Աննա ջան։ Էլ ինչ ասեմ, ասա։ Ամեն ինչ գոհ եմ, շնորհակալ եմ։ Նախ կոշիկներդ կսարքեմ, կոպեմ տա։